Պարոն Մելիքյան, դատարանը դատական նիստից առաջ հայտնեց, որ Արմեն Աշոտյանի վերաբերյալ սահմանափակումներ կան, բացի ընտանիքի անդամներից, այլ որևէ մեկի հետ շփում արգելված է։ Արգելված է։ Ինչով եք սա պայմանը կամ ընդհանրապես ի՞նչն է փոխվել, որ Արմեն Աշոտյանի նկատմամբ նման։ Չէ, նախ ես ուզում եմ, երեկ այցելել եմ Արմեն Աշոտյանին, ուզում եմ տեղեկացնել, որ Արմեն Աշոտյանը, ինչպես միշտ, հիմա եւս մեծ սիրով միշտ պատրաստ է, ցանկություն ունի լրագրողների հետ շփվել, բայց երկրորդ գործով սահմանափակումները վերաբերում են ըստ էության նաև առաջի գործի ժամանակ նրա վարքագծին։ Մենք հիշում ենք, որ առաջի քրեական վարույթի ժամանակ այսպես ավանդույթ էր կարծեք ձևավորվել, որ դատարանն էլ դա հաստատել էր այդ ավանդույթը, այսպես ձևակերպենք, դատական նիստերի դահլիճի սահմաններում մի քանի մինչև 1 րոպե տևողությամբ որոշ հարցեր էին տրվում, մինչև Արմեն Աշոտյանը դուրս էր գալիս, դա արդեն ոնց որ եւ կարծում եմ դատարանը հրապարակեց այդ որոշումը այն պատճառով, որ որպեսզի մենք չկարծենք, որ նույն կանոնները այստեղ են գործում, բայց չէ, մենք լավ տեղեկացած ենք, մյուս դատական գործով ցավոք սրտի մենք ունենք շատ խիստ սահմանափակում, բացառությամբ պաշտպանների եւ ընտանիքի անդամների։ Սա է, այսինքն այս վարքագիծը, որ մենք ձեզ սովոր իրավիճակում չհայտնվեցինք, դա Արմեն Աշոտյանի կամ մեր կամքով չի պայմանավորված, այլ երկրորդ քաղաքական հետապնդման, քաղբանտարկյալության հիմք հանդիսացած երկրորդ գործով է պայմանավորված։ Բայց այ օրինակ որոշակի հարցերի պատասխանելը Արմեն Աշոտյանի կողմից լրատվամիջոցների, դա ինչպես է անդրադարձել գործի վրա, ինչպես է վնասել, որ որոշել են նման խիստ սահմանափակում։ Ես ճանապարհ տանք, ճանապարհ տանք, թող շարունակենք, հա։ Հիմա այնպիսի տպավորություն է, որ ես պետք է պաշտպանեմ մի որոշում, որը մենք բողոքարկում ենք։ Ես բնականաբար այդ որոշման հետ համաձայն չեմ։ Համաձայն չեմ եղել ի սկզբանե մեկ ամիս ժամկետով սկզբնական երկրորդ գործով առաջին կալանքի որոշմանը, իհարկե համաձայն չենք երկրորդ որոշմանը, որով մեկ ամիս ժամկետով երկարացվել է, 2 ամիս էր միջնորդությունը, բայց էլի երկրորդ անգամ արդեն դատարանը մասնակի է բավարարում, սա արդեն մտածելու տեղ է տալի այս խայտառակ շրջանում, երբ որ բոլոր միջնորդությունները ըստ էության գրեթե ամբողջությամբ բավարարվում են, եւ մենք բնականաբար դրա հետ համաձայն չենք, բայց այնուհանդերձ նշեմ, որ նախաքննությունը եւ դատաքննությունը դրանք տարբեր ռեժիմներ են։ Այսինքն դատաքննության շրջանակներում արդեն իսկ ապացույցների հավաքման պրոցես պետության կողմից չի իրականացվում, իսկ նախաքննության փուլում քննիչները պնդում են, որ նոր քննչական գործողություններ ունեն կատարել, ու ի դեպ նաև մենք էլ ենք շահագրգռված, որ այդ քննչական գործողությունները կատարվեն, որպեսզի ռիսկերը նվազեն, որոնք որ դատարանը այսպես այդպես է գնահատել կամ քննիչը ներկայացրել եւ այլն։ Եւ ես ուզում եմ հատուկ նշել, սա շատ կարեւոր է, որ էլի քիչ պատահող դեպք է, երբ միջազգային կառույցը, մասնավորապես CDI-ը, որը քաղաքական ընտանիք է, քաղաքական կուսակցությունների ընտանիք է, ինչ որտեղ կարելի է EPP-ի ավելի գլոբալ համարժեքը համարել, հունիսի կեսերին մոտ մեկ ամիս առաջ շատ հստակ անդրադարձել է Արմեն Աշոտյանի գործին, իր մտահոգությունն է հայտնել եւ հիշեցրել է առաջին գործով նրան քաղբանտարկյալ ճանաչելու մասին։ Այսինքն այս գործը նույնպես որոշակի միջազգային ուշադրության կենտրոնում է եւ մենք անկեղծորեն հույս ունենք, որ այս պրոցեսը անազատությունը երկար չի տևելու։